Մայիսի 13-ին Շիրակի մարզպետարանի Գյումրու պետական սիմֆոնիկ նվագախմբի Գյումրու ժողգործիքների պետական նվագախմբի մասնակցությամբ տեղի ունեցել տոնական համերգ նվիրված հայ-ռուսական դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյա Հոբելյանին, Գյումրիում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոսարանի հիմնադրման 20-ամյակին և Ռուսաստանի օրվան։ Միջոցառմանը մասնակցել են Շիրակի մարզպետ Նազելի Բաղդասարյանը, Գյումրիում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոս Ռուսլան Կանդաուրովը, մարզային իշխանության և հյուպատոսարանի ներկայացուցիչներ, ուժային կառույցների ղեկավարներ, 102-րդ ռազմաբազայի սահմանապահ ջոկատի բարձրաստիճան զինվորականներ։ Մեր նախաձեռնությունը 3 կարևոր իրադարձությունների արդիվ է՝ հայ-ռուսական դիվանագիտական հարաբերությունների 30-ամյա Հոբելյան, Գյումրիում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոսարանի հիմնադրման 20-ամյակ ու Ռուսաստանի օր։ Այս նշանակալի օրերի արդիվ մենք համախմբվել ենք այս մշակութային երեկոյի շրջանակում։ Վստահ եմ, հայ-ռուսական դարավոր բարեկամությունը կամրապնդվի նաև մշակութային սերտ համագործակցությամբ, ողջույնի խոսքում նշել է Շիրակի մարզպետ Նազելի Բաղդասարյանը։ Ելույթով է հանդես եկել նաև Գյումրիում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոս Ռուսլան Կանդաուրովը, շնորհակալություն հայտնելով Շիրակի մարզպետին նախաձեռնության համար։ Այնուհետև Շիրակի մարզպետը հայ-ռուսական դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի երկու երկրների բարեկամության ամրապնդման զարգացման գործում ներդրած ջանքերի համար շնորհակալագրեր է հանձնել մի շարք գործիչների։